Լավ ձեր Շանթ Գյումրի եթերում լրատվության ժամը, այսօր սեպտեմբերի 12-ն է 5-7-ի։ Ինչ իրավիճակ է Հանրապետությունում հանցավորության առումով և ի վերջո հանցագործությունները աճում, թե նվազում են։ Կառավարության նիստում այսօր բավական երկար անդրադարձ է եղել խնդրին։ Գործադիրը հաստատել է մի քանի նախագծեր ևս։ Երեք խորհրդարանում կառավարության հետ հարց ու պատասխանի ժամանակ պատգամավորները նաև Հայաստանում հանցավորության մակարդակի վերաբերյալ են հարցեր բարձրացրել, պնդելով, որ Հայաստանում հանցավորության մակարդակը էականորեն աճել է և շարունակում է աճել։ Սա նկատի առնելով վարչապետը գլխավոր դատախազին դիմեց պարզաբանումներ ներկայացնելու համար։ Աննա Վարդապետյանը նիստին եկել էր ոստիկանության տեղեկատվական կենտրոնի տվյալները ձեռքին։ Ըստ նրա 2023 թվականին 2022 թվականի համեմատությամբ հանցավորության աճ է գրանցվել, բայց 2024 թվականի առաջին կիսամյակի ընթացքում այն նվազել է։ Ըստ այդմ 2024 թվականի առաջին կիսամյակի ընթացքում գրանցվել է հանցագործության 18818 դեպք, մինչդեռ 2023 թվականի նույն ժամանակահատվածում այդ թիվը 19891 է եղել։ Գրանցված դեպքերի ճնշող մեծամասնությունը 81.7%-ը ոչ մեծ և միջին ծանրության հանցագործություններն են։ Էլի եթե հանկարծամահությունները հանենք, 23 թվականի առաջին կիսամյակի հետ համեմատած ծանր հանցագործությունները ևս նվազել են, 8.2%-ով նվազել են, բայց դրան հակառակ ունենք մեզ անհանգստացնող վիճակագրություն, աճել են առանձնապես ծանր հանցագործությունները, դրանք 17.8%-ով աճ են գրանցել, և ինչն է մեզ համար նաև մտահոգիչ և վերլուծության ինքնուրույն առարկա կդառնա տարեկան հաղորդման մեջ, դա զենքի գործադրմամբ առանձնապես ծանր հանցագործությունների դեպքերի աճն է։ Վարչապետի դիտարկմամբ 44-օրյա պատերազմից հետո անհետացած զենքի մեծ քանակ կա, և այդ առումով հանձնարարականներ են տրվել, որ ապօրինի զենքզինամթերքի փնտրտուքի հետ կապված մեթոդաբանությունը վերանայվի։ Բացի դա, նկատեց Նիկոլ Փաշինյանը, երկրում շատացել է նաև օրինական զենքի քանակը, և այստեղ ընտրության հարց կա. ինչքանով պիտի օրինական զենքը հանդուրժելի լինի։ Ես կարծում եմ, որ մի հարմար առիթով ճիշտ կլինի, որ մենք տեսնենք, թե այդ առանձնապես ծանր և ծանր հանցագործությունները զենքի կիրառմամբ քանի տոկոսնա օրինական զենքով իրականացվել և քանի տոկոսնա ապօրինի զենքով իրականացվել, որը նույնպես մեզ հետևություններ անելու հնարավորություն կտա, և հիմա օրինակ հայեցակարգային ընտրությունը հետևյալն է, թե զենքով ապօրինի հարձակման ենթարկվող մարդկանց մեր հայեցակարգային պատկերացումներում մենք արդյոք ուզում ենք վերապահել օրինական զենքով պաշտպանվելու հնարավորություն, թե չենք ուզում վերապահել։ Գլխավոր դատախազը տվյալներ ներկայացրեց նաև թմրամիջոցների շրջանառության վերաբերյալ։ Ըստ նրա 2024 թվականի առաջին կիսամյակում այդպիսի դեպքերը նվազել են 29.3%-ով։ Վարդապետյանի գնահատմամբ սա ֆորմալ նվազում չէ, բացահայտման և քննության որակի փոփոխությունն է, և այն տեխնոլոգիաներին հասանելիությունը, որով շրջանառվում են թմրամիջոցները։ Առհասարակ, հասկացելի որևէ իրավիճակի նկատմամբ պարեկային ոստիկանությունն անտարբեր չպետք է լինի, ընդգծեց Նիկոլ Փաշինյանը, նկատելով, հենց դա է պարեկային ոստիկանության ներդրման առաջնային նպատակը։ Փաշինյանի խոսքով, առանձնապես ծանր հանցագործությունների դեպքերի հետ կապված պարեկային ծառայությունից ակնկալիքները շարունակվելու են մեծանալ։ Մենք Հայաստանի ժողովրդին պետք է ունենանք շատ հստակ թվային բացատրություն, թե ինչու ենք մի քանի տասնյակ միլիարդ դրամ ծախսել և նոր ինստիտուտ ստեղծել։ Մենք այդ արդյունքը պետք է էկրանների վրա պարտադիր ցույց տանք, և սա իմ ակնկալիքն է ներքին գործերի նախարարությունից, իմ ակնկալիքն է ոստիկանությունից, իմ ակնկալիքն է պարեկային ծառայություն։ Պարեկային ծառայության արդյունավետությանն անդրադարձավ քնչական կոմիտեի ղեկավարը Արգիշտի Քյարամյանի խոսքով, նախկինում տարեկան կտրվածքով շուրջ 17,000 վարույթ չէին նախաձեռնում, իսկ հիմա նախաձեռնում են, ինչն ըստ նրա գնահատման տեսանկյունից շատ լավ է, քանի որ դեպքերը սկսել են բացահայտվել և հանցավորության ցուցանիշի վրա սկսել են ազդել այն ժամանակ, երբ ավելի պրոֆեսիոնալ ոստիկաններ են ներդրվել։ Եթե մենք գնահատում ենք ընդհանրապես հանցավորության մակարդակը և իրավապահ համակարգի աշխատանքը, պետք է նաև անդրադառնանք հանցագործությունների, հատկապես ծանր և առանձնապես ծանր հանցագործությունների բացահայտելիության աստիճանին, ոչ միայն իշխանեն, այլ իշխանեն բացահայտվում։ Այս առումով Հայաստանի Հանրապետությունը շատ դրական և բարձր ցուցանիշներ է ապահովում, հատկապես անձի դեմ ուղված հանցագործությունների տեսանկյունից, այդ թվում նաև զենքի գործադրմամբ և այլն։ 50 և ավել տոկոս բացահայտելիություն ունենք։ Շատ լավ։
Պաստորին, ես ձեր ասածներից հասկացա, արգելի գործընկերներ, որ լուրեր, թե Հանրապետությունում հանցավոր վախանալը է, առնվազն չափազանցված են։ Հանցավոր դեպքերի վիճակագրությանն այսքան երկար անդրադարձ եղավ նիստի զեկուցվող հենց առաջին հարցի քննարկման համատեքստում։ Կառավարությունը հաստատեց Հայաստանի և Եվրոպական Միության քրեական արդարադատության ոլորտում համագործակցության գործակալության, Եվրաջաստի միջև փոխգործակցության մասին նախագիծը, ինչը նաև հնարավորություն կտա Հայաստանին իր ներքին վալույթներով տեղեկություններ ստանալ Եվրամիության իրավական և ոչ միայն իրավական ցանցերից։ Այս նիստում Նիկոլ Փաշինյանն անդրադարձավ նաև հրազդան ջեկի հարակից տարածքում պայթյունին, տեսչական մարմին ների աշխատանքների համակարգման գրասենյակի ղեկավար Պետրոս Մարտիրոսյանը պարզաբանեց. Հրազդան ջեկի տարածքում գտնվող օբյեկտում անվտանգային խախտումներ են եղել, որոնք վերացված չեն եղել։ Վերադառնալով օրակարգային նախագծերին, դրանցից մեկով էլ ոստիկանության կրթահամալիրը և ճգնաժամային կառավարման պետական ակադեմիան կմիավորվեն ներքին գործերի նախարարության ներքո։ Մեկ միասնական կրթահամալիրի ներքո գործունեության ծավալումը ուսումնառության կազմակերպումը կնպաստի ոչ միայն ոստիկանների և փրկարար ծառայողների համար որակյալ կրթություն ապահովելուն, այլ նաև ցանկացած արտակարգ կամ այլ ճգնաժամային իրավիճակներում ապահովելու այս երկու ծառայողների փոխլրացնող աշխատանքը, որը որ մենք պրակտիկայում այս պայդրությամբ էլ բավական արդյունավետ կերպով տեսնում ենք։ Փոխնախարարի խոսքով ենթակառուցվածքների առումով նախատեսվում է, որ միասնական կրթահամալիրը տեղակայված կլինի ակադեմիական քաղաքում, շատ լուրջ հայեցակարգային փոփոխությունների մասին է խոսքը, ասաց Փաշինյանը նկատելով, պատկերավոր ասած, շարքայինից գեներալ դառնալու ճանապարհին այս ակադեմիան պետք է ուղեկցի ոստիկանին և փրկարարին։ Վարչապետն այս համատեքստում կարևորեց նաև չափանիշների առկայությունը, սկսած արտաքինից մինչև արագություն։ Մեր երկրում բոլորս արագության հետ կապված որոշակի խնդիրներ ունենք։ Ներողություն եմ խնդրում, մենք երկու բան ենք արագանում, մեկ ավտոքշելն է, մեկ էլ ճաշի սեղանի շուրջ ենք մեծ արագություններ բացում, մնացած ամեն ինչը դանդաղ է։ Ես ձեզ ամենայն հարգանքով ուզում եմ մի տպավորություն կիսել, ոնց դանդաղ ենք շարժվում, դանդաղ ենք շարժվում, մենք էլ որպես կառավարություն դանդաղ ենք շարժվում։ Մեր նախարարությունները դանդաղ ենք շարժում, մենք բոլորս դանդաղ ենք շարժում, մենք դանդաղ ենք մտածում։ Դանդաղում է նաև քրեական վարույթները, դատավարությունները, դանդաղ է շտապօգնությունը, իրադրությունը վերլուծելու և հասկանալու հմտությունը, իրավիճակներին արձագանքելու մենթալիտետը, այսպես օրինակներով թվարկեց վարչապետն ու ընդգծեց. Արագություն է պետք, որը պրոֆեսիոնալիզմի մաս է և որի բացակայությունն է մեզ հետ պահում ժամանակակից աշխարից։ Եվ կառավարության այս նիստում օրակարգային վերջին հարցով էլ որոշվեց 1,925,000,000 դրամ հատկացնել 16 համայնքի 25 սուբվենցիոն ծրագրերի համաֆինանսավորման համար։ Վահագն Հակոբյան, Հորիզոն։ Հայաստանը հյուրընկալել է ՄԱԿ-ի կազմակերպած հեղինակավոր գինու զբոսաշրջության 8-րդ համաշխարհային համաժողովը։ Այն միտված է նպաստելու Հայաստանի որպես գինու հնագույն օրանի ճանաչելիության բարձրացման ու միջազգային հարթակներում դիրքավորմանը, Հայաստանի ներուժը ոլորտի գիտակներին ներկայացնելուն, ոլորտում տեղեկատվության և փորձի փոխանակմանը։ Սեպտեմբերի 11-ից 13-ը Հայաստանը լինելու է գինու զբոսաշրջության միջազգային քարտեզի կենտրոնում։ Հայաստանը ժամանել ՄԱԿ զբոսաշրջության գլխավոր քարտուղարը, կազմակերպության անդամ պետությունների, զբոսաշրջության ոլորտի լիազոր մարմինների ղեկավարներ, ներկայացուցիչներ, լրատվամիջոցներ, գինու միջազգային փորձագետներ։ Մի խոսքով, շուրջ 40 երկրից 100-ից ավելի մասնակից համաժողովի շրջանակում Հայաստանում կբացահայտի գինու պատմությունը, զբոսաշրջային հնարավորությունները։ Մեզ համար այս ամենի ապահովումը հենց Երևանում իհարկե մեծ պատիվ է։ Գինելով աշխարհի հնագույն գինեգործական կենտրոններից մեկը, Հայաստանը ունի խաղաղագործության հազարամյա պատմություն։ Այստեղ արտադրվող գինիները մեր նաև ինքնության, հողի հետ մեր դարավոր կապի անխոս հնգարություն։ Համաժողովի ընթացքում ներկաներին բացառիկ հնարավորություն կընձեռվի ուսումնասիրել աշխարհի հնագույն գինեգործանը՝ Արենի 1 քարանձավը։ Ճանաչողական ընդգրկուն ծրագրերի շրջանակում հայ գինեգործները կներկայացնեն գինեգործական ժառանգությունը և կկիսվեն փորձով։ Իրականում շատ կարևոր միջոցառում է մեզ համար, առանձնահատուկ Հայաստանի գինեգործության ոլորտի համար, որովհետև հյուրընկալում ենք միջազգային գինու տուրիզմի կոնֆերանսը և նաև այս շրջանակում արդեն հյուրընկալել ենք բավականին բարձր վարկանիշ ունեցող փորձագետների, լրագրողների, գինու տուրիզմում ակտիվ աշխատող մեր գործընկերների, կունենանք բավականին շատ այս տարի հոդված գրված միջազգային մամուլում։ Կարծում եմ դա մեծ հնարավորություն
հնարավորություն է մեզ համար ճանաչելիությունը բարձրացնելու, որովհետև շատ երկրներում անգամ չգիտեն, որ Հայաստանը գինեգործական երկիր է։ Զբոսաշրջություն և գինու արտադրություն, էկոնոմիկայի նախարարի խոսքով տնտեսության այս երկու ճյուղն այսօր աշխարում և մասնավորապես մեր երկրում շատ արագ է զարգանում։ Նրա խոսքով գինու զբոսաշրջության 8-րդ համաշխարհային համաժողովը հյուրընկալել է պատմական առիթ ու հնարավորություն է մի կողմից ներկայացնել հայկական զբոսաշրջային, մյուս կողմից հայկական գինու հնարավորությունները։ Բոլոր այն մասնագետները, որոնք որ ծանոթանում են մեր գինու որակին և մեր գինու համային հատկանիշներին, առանձնահատկություններին, իրենք նշում են, որ իրենց համար սա նորություն էր և այսպիսի, և իրենք այսպես ասած ցավում են, որ այդպիսի ֆանտաստիկ գինու իրենք ծանոթ չէին մինչ այդ։ Սա նշանակում է, որ մենք մի կողմից ունենք շատ մեծ հնարավորություններ և արտադրական և զբոսաշրջային, մյուս կողմից մենք ունենք շատ աշխատելու տեղ, այսինքն աշխարհին մեր գինուն պետք է մենք ծանոթացնենք։ Ինչ վերաբերում է միջոցառման շրջանակում ներկայացված գինիներին, մասնագետների վստահեցմամբ այցելուները տպավորված են վերադառնալու։ Հայաստանը հարուստ է խաղողի տեղական սորտերով, իսկ տեղական գինի արտադրողները շեշտը դնում են հենց այդ տեսակների վրա, արդյունքում շուկա է դուրս բերվում ինքնատիպ որակյալ գինի։ Կարող եմ պատասխանատու հայտարարել, որ հայկական գինիների շատ լայն տեսականի համապատասխանում է, մի բան էլ ավելի բարձր որակի է, քան այդ ստանդարտներն են պահանջում, այսինքն գինու դեպքում մենք այդ ստանդարտները վաղուց հաղթահարել ենք, գինու արտադրությունը Հայաստանում գտնվում է բարձր, այսպես ասած զարգացման բարձր մակարդակի վրա, մենք արտադրում ենք լավ որակի ստանդարտներին համապատասխանող, այսպես ասած այդ տարբեր տեսակի միջազգային տարբեր փորձությունները անցած կամ անցնող գինիներ։ Այս պահի դրությամբ խաղողի բերքահավաքն ակտիվ ընթացքի մեջ է։ Նախարարը վաղակ այցելի մարզեր կլինի խաղող մթերող գործարաններում։ Պապոյանի փոխանցման մթերման գներն այս տարի նախորդ տարվա համեմատ բավական բարձր են, հասնելով 150 դրամի։ Վճարումները ժամանակին կլինի, մենք Հայաստանի Հանրապետության կառավարությունը և կառավարության առաջարկության ազգային ժողովը օրենք է ընդունել, երբ որ գիտեք նախկինում վճարում էին 1 տարվա ընթացքում, 6 ամսվա ընթացքում, հիմա բոլոր մթերողները պարտավորվել են 1 ամսվա ընթացքում վճարել։ Համաժողովին նշվեց, որ գինու զբոսաշրջությունը Հայաստանի համար ավելին է, քան պարզապես արդյունաբերություն, այն գյուղի զարգացման հնարանն է և մեր հարուստ մշակութային ժառանգության պահապանը։ Շանթ հեռուստաընկերություն, Հորիզոն։ Ինչ փուլում են Գյումրիում վթարային 4 շենքերի վերականգնման կամ բնակիչներին բնակարանային փոխհատուցում տրամադրելու հարցերը։ Հերթական անգամ ազգային ժողով կառավարություն հարցու պատասխանի ժամանակ բարձրաձայնվել այս հարցը։ Հիշեցնենք, մի քանի տարի առաջ կառավարությունը սկսեց քննարկումները, թե ինչպես է լուծվելու Գյումրիի Անտառավան 26, Տիգրան Մեծ 5, Ղուկասյան 29 և Իսահակյան 9 վթարային շենքերի բնակիչների բնակարանային հարցը։ Ի սկզբանե քննարկվում էր Տիգրան Մեծ 5 շենքի ամրացման, իսկ մյուս շենքերի բնակիչներին բնակարանի գնման վկայագրերի տրամադրման տարբերակները։ Սահակին շատ ժամանակ է անցել, բազմաթիվ քննարկումներ ենք ունեցել և մինչ այժմ որոշ լուծում չի ստացել այդ խնդիրը, ուզում եմ հասկանալ, ինչ ընթացքի մեջ է Տիգրան Մեծ 5, Ղուկասյան 29, Անտառավան 26 և Իսահակյան 9 շենքի խնդիրները, որոնց գործընթաց առաջ գնում է, թե չէ։ Անտառային 26 հասցեի շենքի համար նախագիծ ենք պատրաստել, բայց գիտեք, որ կոմիտեներում քննարկումների ժամանակ հնչել է հետևյալ արդարացի հարցը։ Լավ, եթե այս մեկ շենքի հարցը լուծում ենք, բա մյուսների հետ ինչ քաղաքականություն պետք է վարենք, եթե թիվը ճիշտ եմ հիշում, մոտ 90 այդպիսի շենք ունենք Հանրապետությունում, և մեր քննարկումները հիմա ծավալվել են նրա շուրջ, որ կարողանանք որոշակի ըստ առաջնահերթության դասակարգենք, բյուջեում կամ այլ ծրագրերում որոշակի գումարներ նախատեսենք, և ըստ վտանգավորության աստիճանի և ըստ առաջնահերթության այդ խնդիրները լուծում ստանան։ Ես շատ ավելի մանրամասը ձեր հարցին չեմ կարողանում պատասխանեմ, որովհետև հիմնական քաղաքականություն վարող իրականացնող Մարմինը քաղաքաշինության կոմիտեի գործընկերներն են, եթե ներկայելնեին, միգուցե ավելին կարող էին ասել, ես ձեզ ներկայացրեցի այնքանը, ինչքան ես եմ տեղյակ, խնդրեմ միասին շարունակենք կոմիտեի հետ քննարկել, թե ընդհանուր որպես քաղաքականություն ինչպես պետք է առաջ գնանք և այդ վթարային շենքերի հարցերը ինչ հաջորդականությամբ, ինչ բյուջետավորմամբ պետք է լուծենք։ Խոսքը ընդամենը այս պահի դրությամբ կյանքի հետ
վտանգ սպառնացող խնդրի մասին էր, ընդամենը 10 ընտանիքների, որոնց գումարը ընդհանուր 81 միլիոն էր, նախագիծն էլ գիտեմ, որ պատրաստ էր, բայց կոմիտեների ժամանակ, այո, քննարկումը գնացել է փակուղի, բայց պետք է խնդրեմ եւս մեկ անգամ, որովհետեւ կարողանանք այդ խնդրին լուծում տալ, որտեղ էլ եմ ասում 81 միլիոնի մասին է խոսքը, ընդամենը 10 ընտանիքի, որը նորից ծմռելու է այդ ոչ հարմար պայմաններում վտարային շենքում։ Շնորհակալ եմ։ Ձեր շնորհակալություն։ Ինչ վերաբերում է Տիգրան Մեծ Հասցեի շենքին, ապա գիտեք, որ շենքը հուշարձան է եւ կա նախագիծ այդ վերականգնման աշխատանքներ իրականացնել, հիմա բյուջեթավորման փուլում է գտնվում։ Շնորհակալություն։ Հակակոռուպցիոն կոմիտեում քննվող քրեական վարույթի շրջանակում ձերբակալվել է Շիրակի մարզպետարանի կրթության, մշակույթի, սպորտի վարչության պետ Հրայր Կարապետյանը։ Թեև պաշտոնական հաղորդագրություն հակակոռուպցիոն կոմիտեն այս մասին դեռ չի տարածել, բայց հաստատելով լուրը հավելել է, որ ձերբակալվել են նաև վարթիկի տարածաշրջանի Հայկասար գյուղի դպրոցի տնորենը եւ փոխտնորենը։ Մեծ Բրիտանիայի կառավարությունը որոշել է թույլ տալ Ուկրաինային օգտագործել հեռահար Storm Shadow հրթիռները Ռուսաստանում թիրախներին հարվածելու համար։ Ըստ բրիտանական աղբյուրների, սեպտեմբերի 11-ին Միացյալ Նահանգների պետքարտուղար Էնթոնի Բլինքենը եւ Մեծ Բրիտանիայի արտգործնախարար Դեյվիդ Լեմինը Կիևում հանդիպել են Ուկրաինայի նախագահ Վլոդիմիր Զելենսկու հետ, քննարկելու Ռուսաստանի տարածքում արևմտյան հեռահար զենքերն օգտագործելու հարցը։ Միջազգային լուրերը ներկայացնենք տեսաշարով։ Մեծ Բրիտանիան Ուկրաինային Ռուսաստանի ագրեսիայից պաշտպանելու համար 600 միլիոն ստերլինգի լրացուցիչ օգնություն կհատկացնի։ Կիևում նման հայտարարություն է արել Միացյալ Թագավորության արտաքին գործերի նախարարը, ԱՄՆ պետքարտուղար Էնթոնի Բլինքենի հետ միասին։ Նշված գումարից մոտ 242 միլիոնը կհատկացվի մարդասիրական, էներգետիկ և կայունացման կարիքների, ինչպես նաև բարեփոխումների, վերականգնման և վերակառուցման համար, հայտնել է Դեվիդ Լեմինը։ Իդեպ 3-3-օյան Բրիտանիայի կառավարությունը որոշել է թույլատրել Ուկրաինային օգտագործել Storm Shadow Cruise հրթիռները, հայտնում է Guardian-ը, միաժամանակ նշելով, որ չնայած որոշմանը, հայտնի չէ, թե երբ այդ մասին պաշտոնապես կհայտարարվի։ Ռուսական եւ ուկրաինական աղբյուրները հայտնում են, որ Ռուսաստանը առաջին նշանակալի հակահարվածն է հասցրել Կուրսկի շրջանում։ Իր հերթին Սումի տարածաշրջանի դատախազությունը հայտնել է, որ Կոնոտոպ քաղաքում ռուսական անոթաչու թռչող սարքերի հարվածներից զոհերի թիվը հասել է 14 մարդու։ Ըստ դատախազության վնասվել են քաղաքացիական ենթակառուցվածքներ, 7 շենք, 1 առանձնատուն, ինչպես նաև բժշկական եւ ուսումնական հաստատություններ։ Կոնոտոպի քաղաքապետարանը հաղորդել է, որ քաղաքում հարձակումից հետո սկսվել են էներգիայի մատակարարման ընդհատումներ, քանի որ էներգետիկ ենթակառուցվածքը լուրջ վնաս է կրել։ Իսրայելի զինված ուժերը ռմբակոծել են կենտրոնական Գազայի ՄԱԿ-ի գործող Ալ-Յաոնի դպրոցը, սպանելով առնվազն 34 մարդու։ Զոհերից 6-ը ՄԱԿ-ի աշխատակիցներ են եղել, ներառյալ ապաստարանի կառավարիչը։ Հիշեցնենք, որ Համասը միջնորդներին հաղորդել է, որ պատրաստ է իրականացնել ԱՄՆ-ի առաջարկած հրադադարի փաթեթը առանց որևէ նոր պայմանների։ Ըստ որոշ լրատվամիջոցների կողմից իրականացվող հարցումների, նախորդին ԱՄՆ նախագահի տեխնատուների միջև տեղի ունեցած բանավեճի ընթացքում փոխնախագահ դեմոկրատ Քամալա Հարիսը հաղթել է հանրապետական տեխնատու Դոնալդ Թրամփին, հայտնում է ABC-ն։ 538 ամերիկյան կայքը, որը մասնակիտացված է հանրային կարծիքների հարցումների վերլուծության մեջ, հայտնել է, որ բանավեճը դիտողների 57%-ը հանդես է եկել Հոգուտ Հարիսի, Թրամփին դրական է գնահատել հեռուստադիտողների 34%-ը։ Դեմոկրատ փոխնախագահ Հարիսի եւ հանրապետական տեխնացու Թրամփի միջև բանավեճը դիտել է 67.1 միլիոն հեռուստադիտող։ Հյուսիսային Կորեան այսօր բաց է թողել մի քանի փոքր հեռահարության բալիստիկ հրթիռներ դեպի ճապոնական ծով։ Այս մասին հաղորդել է Ren-Hap լրատվական գործակալությունը։ Հրթիռները 360 կիլոմետր թռիչքից հետո ընկնել արևելյան ծովում։ Մասնագետների հաշվարկներով, եթե այդ հրթիռները ազատ արձակվեին Հարավային Կորեայի ուղությամբ, նրանք կարող էին հարվածել երկրի մեծ քաղաքներին, այդ թվում Սեուլին, ինչպես նաև Հերյոն և Կունսան քաղաքների ռազմական օբյեկտներին։ Ալաղալաչյան, Հորիզոն։
Ինչքան սեր, էներգիա եւ հեքիաթ պետք է ունենաս հոգումդ, որ կարողանաս այն նվիրել եւ ստանալ քո սիրած արհեստի միջոցով։ Հենց այդ զգացողությամբ է աշխատում գյումրեցի հելունագործ Անահիտ Վարոսյանը, իր տիկնիկների աշխարհում եւ այստեղ ներդնում է իր երևակայությունը այդ հեքիաթը երեխաներին փոխանցելու համար։ Անահիտի աշխատանքներում այդ հումքը թելն է։ Գունավոր թելերից ծնվում են կերպարներ, որոնք բարի են։ Արվեստի ու արհեստի միաձուլումից ստեղծել է թելե ապրանքանիշը։ Տեխնիկագործությունն արհեստի ու արվեստի համատեղումն է, կերպարները արվեստի, իսկ դրանք ստանալու տեխնոլոգիան արհեստի արտահայտությունն են։ Տիկնիկները երեխաների ընկերներն են դառնում, ուրեմն և շատ կարևոր է, որ դրանք լինեն գունեղ, բարի ու հեքիաթային։ Բարի կերպարներն այս սենյակում ստեղծվում են արդեն 6 տարի։ Մասնագիտությամբ հաշվապահ, ապա նաև կոսմետոլոգ Անահիտ Վարոսյանը ինքնուս սկսել է հերունագործությամբ զբաղվել։ Սկզբում ընտանիքի անդամների համար առանց անգամ պատկերացնելու, որ մի օր այն ավելի լուրջ զբաղմունք է դառնալու, իսկ հիմնական մասնագիտությունը հաշվապահությունը օգնելու է ծախսերն ու եկամուտները համադրել ու շահույթը առանձնացնել։ Մեր հարևանուհին իր Ֆրանսիայից իր երեխայի համար պայուսակ էին ուղարկել ու շատ սիրում էր, փորձեցի ես էլ անպայման գործեի ու այն աղջիկն ունենար, այդ 99-2000 թվականներին էր, փորձեցի, ստացվեց։ Դժվարությունները սովորաբար նոր հնարավորությունների սկիզբ են դառնում, այդպես էր նաև Անահիտի դեպքում։ Աշխատանքը կորցնելուց հետո հելունագործությունը փրկողակ է դարձել զբաղվածության ու ֆինանսական հարցերը լուծելու համար։ Պահ եկավ, որ ես գործազուրկ էի, որպեսի ժամանակս, ազատ ժամանակս անկապ չանցներ, փորձեցի զբաղվել հելունագործությամբ, գործեցի, ստացվեց, հետո որոշեցի խաղալիքներ գործել, գործեցի, քույրիկս ոգի շնչեց, սկզբից ծծեց խաղալիք էր, շատ, իրեն շատ էր դուրեկե, վերցրեց որպես թալիսման իր համար, ու հետո պատվերներ Երևանից, ինքը սովորում էր Երևանում, պատվերներ վերցրեց, բերեց ու համոզեց, որ դվայ բանանենք, եկեք դարձնենք բիզնես։ Բիզնեսը զարգացնելու համար պետք էր բազմատեսակություն, այս դեպքում դրանք հելունագործ տիկնիկները դարձան։ Մուլտֆիլմերի ու հեքիաթների կերպարների նմանությամբ, բայց հեղինակային ձեռագրով է աշխատում Անահիտը։ Թելե արջուկները, նապաստակներն ու այլ հերոսներ վաճառվում են օնլայն հարթակում, նաև անհատական պատվերներով։ Ինքը բալետկա է, բալերինա է, որը երեխաներին շատ-շատ դուր է գալիս։ Մանկական թելերեն ալերգիկ չեն, նույնն էլ միջի սինթիպոմն է, որը ելի մանկական է, հակաալերգիկ է, երեխաներին շատ վնաս չէ։ Անահիտը իր արտադրանքը զարգացնելու ու բազմազանություն ստեղծելու ուղղությամբ է աշխատում։ Տիկնիկներից բացի հելունով սփռոցներ, գորգեր ու նորաձև պայուսակներ է գործում։ Հետևում է նորաձևությանը երիտասարդների պահանջներին ու այսպես կոչված նոր տրենդներին։ Այս տարվա տրենդն է պայուսակը, ինքը ֆերմարով էլի իրան համ օգտագործում են որպես կլաչ, երեկոյան համ ամենօրյա որպես պայուսակ։ Որակյալ հումքի ու ձեռքի աշխատանքի համադրությամբ ստանում է որակյալ իրեր։ Փորձառության ու աշխատասիրության արդյունքում մեկ տիկնիկ կամ պայուսակ գործելու ժամանակը կրճատել է։ Վարպետի արտադրողականությունը բարձր է, իսկ արդյունքը տեսականու բազմազանությունը։ Մեծականակ պատվերներ արտերգրից է ստանում։ Մի անգամ ամերիկացիներն եկան պատվերի համար, պայուսակներ պատվիրեցին ու սպրոցներ պատվիրատուն հարցրեց, անգլերեն ճիշտ է թարգմանիչ ունենք, հարցրեց ինչքան ժամանակում մեզ գործում մի պայուսակը, ասեցի 3-4 ժամ, հարցնում է ինքը մեկենա է թե մարդ, փորձում եմ, ես արագ եմ գործում։ Հելունագործությամբ զբաղվում է երեկոյան, երբ հիմնական աշխատանքն ավարտում է հոգում ընտանիքի խնամքի հարցերը, հենց ընտանիքի անդամներն են նրան ոգևորող ու մոտիվացնողը։ Ես անկախ կին եմ եղել ամուսնությունից մի քանի տարի հետո, երբ որ իմ երեխաները արդեն մեծ էին, անկախ ի նկատի ունեմ իմ կամքի, իմ ցանկությունների մեջ ու ինձ միշտ աջակցել է իմ ամուսինը, միշտ։ Անահիտը տարբեր դրամաշնորային ծրագրերի է մասնակցել, աշխատանքային գործիքներ ու հումք ձեռք բերել։ Ապագայի ծրագրերում ձեռագործ աշխատանքների վաճառքի ու աշխատանքային սրահ ունենալն է։
որտեղ տիկնիկների աշխարհում կծնվեն նոր հեքիաթային կերպարներ ու նորաձև պարագաներ։ Այժմ լրահոսն այսպիսին էր, նորությունների սպասեք մեր հաջորդ թողարկումներում։